սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության 3 քաղաքացի, Հայաստանի Հանրապետության կապույտ անձնագրով 3 առևանգվել են տերորիստական ադրբեջանի կողմից, Հայաստանի Հանրապետության քաղաքացի սովամահ եղել, ցեղասպանությանը ենթարկվել ադրբեջանի ցեղասպան քաղաքականության պատճառով, Հայաստանի Հանրապետության բազում քաղաքացիներ չեն կարողանում բուժտանալ, նրանցից ոմանք մահանում են, որովհետև Արցախը շրջափակված է։ Արցախում ապրում են 120,000 հայեր, ուշադրություն, 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կապ անձնագրով, ինչպես Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում Երևանում ապրում են հայրենակիցները, եւ 120,000 մարդ ցեղասպանվում է սովամահերին։ Կարող են գնալ տարբեր կառույցների մոտ եւ այո գնում են, քանի որ սա հումանիտար հարց է նաեւ, սա նաեւ ցեղասպանության հարց է եւ բոլոր միջազգային կազմակերպությունները գործ են այստեղ անելու, բայց այս իրավիճակի մեկ պատասխանատուն եւ մեկ մեղավորը այն մարմինն է, ով չի պաշտպանում իր 120,000 քաղաքացիների։ Եթե կարդացել եք, թե ինչ է գրված Հայաստանի Հանրապետության անձնագրի կազմում, անձնագիրը Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, անձնագիրը գրողի հովանավորն է Հայաստանի Հանրապետությունը, անձնագիրը գրողի հովանավորն է Հայաստանի Հանրապետությունը, 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենթարկվում են ցեղասպանության, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ միայն բավարար ջանք չեն ներդնում իրավիճակը փրկելու համար, այլ նաև իրենց բոլոր հայտարարություններով ավելի ագրեսիվ են դարձրել Ադրբեջանի, երբ որ որոշ քաղաքական գործիչների շուրթերից սկսեց հնչել ակնարկներ, հայտարարություններ առ այն, որ Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարային ամբողջականությունը, ներառյալ Ղարաբաղը, ագրեսիան Ադրբեջանի կողմից շատացավ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ոչ մի մանդատ չունի Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատասխանատվություն է կրում իր 120,000 քաղաքացիների համար։ Հայաստանի Հանրապետությունը սահմանադրությամբ հռչակագրով հանդիսանում է Արցախի անվտանգության երաշխավորը։ Մենք դիմում ենք եւ Մակին, եւ Կարմիր Խաչին, եւ տարբեր կառույցներին, դեսանատներին, Երակոմ հայտարարությունը ստորագրած կողմերին, բայց առաջին հերթին մենք պարտավոր ենք դիմել մեր իշխանություններին, եւ առաջին հերթին տարբեր ազյանների դրսի մեր սրտացավ մարդկանցից, ովքեր հետաքրքրվում են իրավիճակում, նրանց հարցը նույնն է. Իսկ ինչ է անում ձեր իշխանությունը? Հիմա մենք ենք հարցնում ձեզ, ինչ եք անում մեր իշխանությունները ձեր 120,000 քաղաքացիներին պաշտպանելու համար, ձեր սահմանադրական պարտականությունը իրականացնելու համար։ Ուզում եմ եւս մի անգամ մի կարևոր շեշտադրում անել. Ինչքան ավելի խորանում է իրավիճակը, այնքան հումանիտար խնդիրները մեծանում են, ունենում ենք նոր զոհեր, նոր առևանգվածներ։ Այս ամենը սպառում է ոչ միայն Արցախին, այլ ամբողջ Հայաստանի, Սյունիքին, տարբեր սահմանապահ հատվածներին մեզ։ Եթե խնդիրը չլուծվի, ավելի խորանա, տեսեք 2020 թվականի նոյեմբերինից մինչ այսօր իրավիճակը գնալով ավելի վատ է դարձել։ Եթե կարողանայի, եթե ցանկություն ունենայի որևէ լուծում տալ, ցանկություն ունենայի իրավիճակը բարելավելու, կարող էին, հատկապես հիմա, երբ Ադրբեջանը ակնհայտ ցույց է տալիս, որ ցեղասպանությունը իրականացնում Արցախում, շատ լավ հնարավորություն է աշխարհին ցույց տալ, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի մաս, որ ընդունել Արցախը Ադրբեջանի կազմում նշանակում է ոչ միայն անտեսել նրանց իրավունքները, այլ արտոնել նոր ցեղասպանություն։ Հայաստանի Հանրապետության ոչ մի իշխանություն այսօր, վաղը կամ հետագայում երբեք իրավունք չունի արտոնել նոր ցեղասպանություն։ Ցանկացած փաստաթուղթ, որով Արցախը կճանաչվի Ադրբեջանի մաս, դա խնդրագիր է տերորիստ Ադրբեջանին 120,000 հայերին իրենց տներում ցեղասպանելու։